Ես մենք պետք է դիտարկենք ժամանակի ուշեր եւ բացի բարեկամները եւ ներկայումս բակալավրում ու մագիստրատուրային ծառայողները մենք կարծում ենք որ կրթության շարունակականության սկզբունքը ներկայումս բակալավրիատի եւ մագիստրատուրային ծառայողների համար խախտում է որովհետեւ դժվար է պատկերացնել եւ հումանիտար մասնագետների եւ գիտնագետների դեպքում եւ երկ տարվեցու ծառայությունից հետո գիտելիքների վերականգնման եւ նաեւ լեզվական գիտությունների վերականգնման փորձ ընթացը, որովհետեւ այս մարդիկ ունեցել են իրենց ուսումը կրթության հաջող աստիճանում շարունակելու լեգիտիմ ակնկալիք, այսինքն ընդունվել են բակալավրիատ։ Դե եկեք բոլոր ուսանողներին տարկետում տանք։ Դուք ասում եք երկու տարի ընթացումը, չէ, ախր գիտեք ինչ, հասկանում եք, մենք խնդրել ենք, չէ, պրագմատիկ խոսենք։ Դուք ասում եք երկու տարվա ընթացումը կբերի լեզվական մյուս բաների ընթացմանը։ Դե եկեք բոլոր ուսանողներին թույլ տանք։ Տեսեք, 18 տարեկանների դեպքում պարոն Վարչապետ քննի ուիշ է, բայց արդեն 4 կամ 6 տարի համաշխարհային սովորածների դեպքում քուցիկը միանգամայն ուիշ է։ Մենք պետք է հասկանանք այս քուցիկը տարանջատենք։ Որովհետև մարդիկ նորից եմ ասում, ունեցել են լեգիտիմ ակնկալիք իրենց ուսումը կրթության հաջող աստիճանում շարունակելու համար, ունեցել են իրենց կյանքի պլանավորման որոշակի սխեման և ըստ այդմ են ընդունվել բակալավրիատ կամ մագիստրատուրա։ Բայց կարելի է ծառայելը չի մտել։ Տեսեք, դուք չի մտել, հետա դառնում։ Եթե ծառայությունը մեր պլանների մեջ մտներ, անձամբ կնախընտրեի 18 տարեկան ծառայել։ Իսկ ինչի՞ ձեր ծրագրերի մեջ չեր մտնում ծառայել։ Այդ ուրիշ բան է, եթե չմտնում։ Չի, ասում եք, եթե ինձ ծրագրերի մեջ մտներ, բայց ինչի՞ պետք է չմտներ ձեր ծրագրերի մեջ ծառայելը։ Բա ով գնա ծառայել։ Ո՞վ է գործառույթը։ Հիմա ո՞վ է պետք է ծառայի։ Դուք հիմա մանիպուլյացիա եք։ Դուք եք փոքր։ Մենք չենք կարողանում, որովհետև եթե ձեր խնդիրը ձեր ծառայելն է, ես ձեր հետ քննարկելու բանսունը։ Բայց Պատենց է դառնում։ Հետ է ասում հայտը, ասում այն պլանի մեջ չէր մտնում, եթե մտներ ես 18-ում կծառայեի։ Ձեր պլանների մեջ մտել է, մա պետք է կներեք։ Հասկանում եք, հետ է ասում։ Դուք ձեր պլանների մասին ասի 18-17 տարեկան ամբողջովին իմացել եք, կամ ովի պլանների մասին ամբողջովին չգիտին, ակնհադատ։ Բայց ես չեմ ասում, ես իմացել եմ, ես ասում եմ, եթե ձեր պլանի մեջ չի մտնում բանակում ծառայելը, եթե դուք համարում եք, որ դուք ունեք արտոնյալ կարգավիճակ, ես այդքան չեմ կարծում, որ ճիշտ է, որ վարչապետ ու երկու նախարար ձեր անձնական կենսագրությունները քննարկեն։ Եթե մենք քննարկում ենք երևույթը, ես ասացի, որ այսօր բակալավրատուրայում, մագիստրատուրայում սովորողը ունի տարբերակ դառնալու սպա, որպես սպա ծառայելու։ Եթե ինքը բացառիկ գիտնական է, բերեք CV-ն, մենք կառավարությունում կքննարկենք, եթե հնարավոր լինի, կազատենք որպես բացառիկ գիտնականի ծառայությունից, այլ տարբերակ չկա։